Ինչ հարց։ Ձեզ ինչպես թույլ տվեցին գաք այստեղ։ Չեմ պատասխանում։ Մինչև այդ հարցը ստեղ եք, էլի խնդրում եմ։ Տեր Թադե, դուք եկել եք կեղծ պատարագի մասնակցելու։ Եկել եմ աղոթք անելու, կներեք։ Բայց Մայրաթոռն ասել էր, որ սա Չեմ պատասխանում։ սրբապղծություն է եւ ըստ էության պետք է Գնացեք Մայրաթոռի հետ ճշտեք։ Ինձ իրենք են ասել, իրենց հետ է հարցերը։ Մայրաթոռի կարծիքը չեք կիսում։ Չեմ պատասխանում։ Դուք չեք կիսում։ Թողեք գնամ պատարագ, թողեք գնամ պատարագին մասնակցելու։ Թողեք գնամ սուրբ պատարագին մասնակցելու։ Թողնենք Տեր հայր, մենք ձեզ Իսկ ներողություն, էլի դուք թիկնապահի դեր եք տանում Թալինի Ոչ, համայնքապետի։ ոչ։ Ինչու եք Թալին համայնքի Տեր հայրն է։ Այսինքն իրեն դուք եք Խնդրում եմ, այս սրբ, այ այս է սրբապղծություն։ Այ այս է։